Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, քարեն տակ Բաքուն շարունակում է Արցախ հայկական բնակավայրերի ոչնչացնելը, վեճ Ադրբեջանին վեճ պատանների դիվանագիտության սենատոր Էդվարդ Մարկի, զոհված զինծառայողների լուսանկարներն ու կենսագրականներ զինծառայողների ապահովագրության հիմնադրամի սայտն ընկցել, Քարդիվ Կոմիտասի ծննդյան 155-ամյակի նվիրված համերգա իլյան, Թալինա Ակունգշենին 12-ամյա բնակիչը Միսակ Գոջիյանը տարվա առաջին Գինեսի ռեկորդակիր։ Բաքուն շարունակում է ժամանակավորապես բռնազավթված Արցախում ոչնչացնելը ամբողջական բնակավայրեր ու բնակելի թաղամասեր։ Սրա մասին տեղեկացումն հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության օմբուդսմենի գրասենյակն։ Իրանք հրապարակ անտեսանյութ Շուշվա շրջանի հերոսական քարեն տակ բնակավայրի հիմնահատակ ավերման մասին շեշտում են, այս ամենու ևս մի անգամ ապացուցումաբեր Արցախասահ մշակութային ժառանգությունը վտանգի տակի է։ Քարեն տակ շենը գտնում է Արցախա Շուշի շրջանում միանգամից Շուշվա քաղաքի հարավային ՕԱՀ-ի ժայռերի ներքևում կակառակետի Ծաղոլին։ Հիշեցնեմ, 44-օրյա պատերազմանը ետը ավերվալա Քարենտակի 1991-1994 թվականների ինքնապաշտպանությանը նվիրված հուշարձանը։ 2025 թվականին Բաքվա բռնապետը հայտարարել Շենին պատմադավանական միջավայրի փոփոխման մասին ու նույն թվականի նոյեմբերի 7-ին մսկիթը հիմնարկել քարալ Շենում։ Բայց նշիմ, անգամ խորհրդային տարիներին վեր Բաքուն ամեն ինչ ընելիս այլ շրջանա էթնիկ պատկերը փոխելի հետի, միևնույն է, Քարենտակը ունեցել է բացառապես հայ բնակչություն։ Ամերիկայի Մասաչուսեթս նահանգան սենատոր Էդվարդ Մարկին կոչ արան Միացյալ Նահանգներին ու միջազգային հանրությանը գործիտնել սա հնարավոր միջոցներ, Էթվում Էստերմա Սպասելիք ՄԱԿ-ի կլիմայական միջազգային կոնֆերանսի անցկացման հանգամանքը ապահովելի հետի Ալիևի ռեժիմի կողմից ապօրինի ձերբակալված հայ պատանների ու գերիների ազատ արձակումը։ Սենատորը նշալաբակում պարբերաբար կիրառում է պատանների դիվանագիտության երկարաձգելով անօրինական կալանքներ։ Ինքը ռազմագերիին օգտագործում է որպես սակարկման առարկա, իրան պահանջներ արևելյան Հայաստանին պարտադրելի նպատակով, ինչը միջազգայնորեն իրավունքի բացահայտ խախտում է։ Բաքուն ասում է, թե իբր օժում է խաղաղություն, բայց ինքը իրականում հնչանում է անպատիժ գործելը, ընդգծել է սենատորը։ Ուստի հենց հետ իսկ պատճառով էլ կոնգրեսը պիտի արտահայտե ու ասե վեճ Ադրբեջանին վեճ պատանների դիվանագիտությանը։ Զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամի սայտումը հրապարակվել է 2008 թվականից վեր հայրենիքի պաշտպանության հետ զոհված մոտ 4300 զինծառայողների լուսանկարներ ու անձնական պատմություններ։ Նախագծի նպատակն է ճանաչել կյանքը հանուն սաղիս հայրենիքի զոհաբերած զինծառայողներին։ Այս ժամանակացույցի 2025 թվականի տարի սկզբին սայտումը հրապարակված են կենսագրականներ, քննարկվում նաև զոհված զինծառայողների լուսանկարներ ու կենսագրականներ գրքի տեսքով հրապարակելի տարբերակը։ Հիմնադրամը ներկայացրել է թիկունքը ստեղ արշավը վեր նպատակոնը երախտագիտություն հայտնել հայ յուրաքանչյուր աշխատող քաղաքացուհով յուրաքանչյուր ամիս հյուրան աշխատավարձից կատարում է պարտադիր դրոշման նշան վճար, ինչի շնորհիվ ձևավորում է զինապահի ֆինանսական միջոցների զգալի մասը։ Քլինգեն երկչախմբու մշակութային ասոցիացիան Ուելսի մայրաքաղաքի Սուրբ Գերման եկեղեցումը առաջին դեպքը ներկայացրել է լայնածավալ համերգ ցուցահանդես նվիրված Կոմիտասի ծննդյան 155-ամյակին։ Երաժիշտներն ու հանդիսատեսներն քեցան Քարդիվ գտնվող հայրի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի հուշակոթողին կողքը նաև ծաղիկներին խոնարհալ ու հարգանքի տուրքը մատուցալ։ Հուշահամալիրը տեղադրվել է խաղաղության տաճարի պարտեզում 2007 թվին, իսկ ցուցահանդեսում ներկայացված ընդդալ 18-19-րդ դարի Օսմանյան կայսրության տարածքում հայ ոսկերիչների ցերքով պատրաստված Արցախյա զարդեր արվեստի յուրահատուկ նմուշն է։ Առանձնակի հետաքրքրություն է ներկայացրել Կոմիտասին ձեռագրերը, ձայնագրությունն ու գիրքերը։ Թալինա Ակունգշենին 12 տարեկան բնակիչ Միսա Գլջիյանը սահմանալա տարվա առաջին Գինեսի ռեկորդը։ Ինքը մծ պտույտը հետ վարժություն է շրջանակներում պտղածողին երան 1.52 պտույտ կատարել։ Սրան նա 6-ամյա շարունակ քրտնաջան գործի շնորհի պատանի դյուցազունը գրեցել 4 պտույտով գերազանցի Գինեսի գործող ռեկորդակիր Դավիթ Ֆահրադյանին, վերը 1.48 կատարել 48 պտույտ։ Նշենք, վեր Թալինա HAM դյուցազնատանսաները արդեն ունին Գինեսի 17 ռեկորդ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտես, քանք նախատեսալ շնորակալություն շադրության հետի պնդկացիք։